Բարև ձեզ, սիրելի աշակերտներ, այսօր կփորձենք օգտվելով երկխոսության հնարավորությունից, կառուցենք որևէ երկրաչափական պատկեր, օրինակ քառակուսի, և հաշվենք այդ պատկերի պարագիծը և մակերեսը։ Այստեղ ես գրել եմ, ընտրել եմ կտավի համար չափ, ընտրել եմ կտավի համար գույն, և առաջի երկխոսության պատուհանը մեզ պարզապես հաղորդագրություն է տալիս։ Մենք կկառուցենք քառակուսի և կաշվենք պարագիծը, և այստեղ առաջարկում եմ մուտքագրել քառակուսու կողմը, օքեյ, և գծեցինք քառակուսի։ Հիմա ինչպես հաշվենք պարագիծը և ինչպես հաշվենք մակերեսը։ Ինչպես գիտենք, պարագիծը դա բոլոր կողմերի գումարն է և մակերեսը երկու կողմերի արտադրյալը։ Միանգամից print հրամանի մեջ հաշվենք print, որպեսի տեսքը գեղեցիկ լինի, նշանակենք B տառով պարագիծը, այնուհետև միավորենք dollar a անգամ 4, սա կլինի պարագիծը, աշխատեցնենք, օքեյ, ահա պարագիծը, այն տպվել է, բայց տպվել է նույն տեղում, որտեղ կանգնած է մեր սպրայտը, դրա համար, եկեք նրան տեղափոխենք, go, ունակ x-ը թող լինի 100, y-ը 600, և տարի չափը մեծացնենք font size հրամանի միջոցով, օրինակ այսպես, ունենք պարագիծը, և տանք նաև պարագիծի չափը, ուս, սանտիմետր, պարագիծի չափը, հաջորդը դա մակերեսն է, նորից տեղափոխենք մեր սպրայտը, գո, գո, իջացնենք ավելի ներքև, y-ը, x-ը թողենք նույն կոորդինատը, y-ը ավելի ներքև վերենք, քանի որ մեր կտավի չափը 1000-1000 է, կարող ենք այսպիսի տվյալներ վերցնել, և print, սա պատճենեմ այս տողը, այստեղ p-ի փոխարեն գրենք s, մակերեսը, և այստեղ գրենք սանտիմետր քառակուսը, և բնականաբար dollar a, բազմապատկենք dollar a-ով, ստանանք, օքեյ, օքեյ, բնականաբար այս թվերը բավականին մեծ են, քանի որ տվյալներ այստեղ ներկայացված են պիքսելներով, եկեք մոտավորապես վերցնենք 10 պիքսելը, դա 1 սանտիմետր, և փորձենք այս տվյալները վերափոխենք սանտիմետրի, քառակուսին գծելուց հետո վերցնենք այն արժեքը մեր ափոփոխականի արժեքը, և այն դարձնենք 10-ով փոքրացնենք, այն 10-ով փոքրացնենք, դոլարան բաժանենք 10-ի, և հիմա տեսնենք, թե ինչ կստացվի, նույն 200-ը, ստացվեց պարագիծը 80 սանտիմետր, մակերեսը 400 սանտիմետր քառակուսի, թաքցնեմ իմ գրային, օքեյ, պարտադիր չի 200-ը, կարելի է ցանկացած թիվ մուտքագրել, օրինակ 158, հաշվում է բոլորի համար, տվյալները արտացոլում է էկրանի վրա, ինչպես նաև կարող ենք փոխել գրիչի գույնը, կարող ենք փոխել գրիչի հաստությունը, և այն բոլոր տվյալները, որոնք որ մենք մինչ այս սովորել ենք։